Սիրամայր Հայաստան դաստիարակչության տաշիրի կենտրոնի հարկի տակ կրկին հյուրեր են կանանց բացառիկ միամսյակ նախագծի նախաձեռնող Դիանա Մարտիրոսյանն այս անգամ մեծավորուհի քույր Հակին Թամուրյանին այցելել է գործընկերների հետ։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, Պրոմեթեի և Ռոսիա կահույքի սրահները կանանց բացառիկ միամսյակ նախագծի շրջանակներում մոտ 1 միլիոն դրամ անվանական նվերքարտեր էին դրամադրել նախագծի մասնակից կանանց, որոնց թվում էր քույր Հակին Թան։ Հաշվի առնելով կենտրոնի առանձնահատկությունը, Պրոմեթեի կահույքի սրահի տնօրինությունը որոշեց հատուկ անակնկալ պատրաստել կենտրոնի համար, նվիրելով բազմոց։ Պրոմեթեի կահույքի սրահը մեծ հաճույքով միացավ Տրոյա Կրեդոյի բացառիկ միամսյակի նախագծին և սիրով տրամադրեցինք նվերքարտեր լորվա վաստակավոր կանանց։ Հաշվի առնելով Տիրամայր դաստիարակության տաշիրի կենտրոնի առանձնահատկությունները և այն փաստը, որ բազմաթիվ երեխաներ են կրթվում և դաստիարակվում այս կենտրոնում, որոշեցինք առանձնահատուկ անակնկալ մատուցել, ինչպես նախագծի հերոսուն, այնպես էլ շահառու երեխաներին։ Մենք շատ ուրախ ենք լինել նման նախաձեռնությունների կողքին և այսուհետ պատրաստականություն ենք հայտնում աջակցել բոլոր նմանատիպ նախագծերին։ Նվիրված բազմոցի իր արժանի տեղը գտավ հենց հյուրերի ներկայությամբ, հինը փոխարին 6 նորով, բայց նվերները այսքանը չէին սաթի հայկական թեյեր արտադրող ընկերությունը եւս անակնկալ ուներ կենտրոնին նվիրված թեյերի տեսականին դեռ երկար կծառայի երեխաներին, եւս մեկ անակնկալ էլ պատրաստել էր Տոպիկից Սապրանքանիշը ներկայացնող ընկերությունը, նրանց կողմից էլ կենտրոնին նվիրվեց մանկական լվացքի փոշիներով լցված մեկ արկղ։ Այս ամենը հնարավոր դարձավ Տրոյա Կրետո գովազդային գործակալության շնորհիվ, որին նախաձեռնությամբ տեղի ունեցավ կանանց բացառիկ միամսյակը, որին աջակցում էին Ֆորտունա հեռուստաընկերությունը և Լոռու մարզպետարանը։ Հրաժեշտից առաջ էլ ամենաթանկ նվերը քույր Հակինթայից բոլոր հյուրերի համար, յուրաքանչյուրին մեկ վզնոց քրիստոնեության խորհրդանիշ խաչով, որը պարունակում է նաև մասունքներ Երուսաղեմից։ Քույր Հակինթան խնդրում է նվերները խնամքով պահել, վերջիններս էլ խոստանում են կրկին վերադառնալ ու շարունակաբար աջակցել կենտրոնին։ Սարգիս Գոքորյան, Արին Ավակյան, Մոլորակ, Տաշիր։